Sorry, Deputy Hello. Minister? No, it's the boss. You met. We met yes. before, yeah? Yes. How are you? You're right? Մենք համապատասխան փոփոխություններ ենք նախատեսել կենտանական աշխարհի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, որը այս պահին գտնվում է կառավարությունում եւ այնտեղ դրված են հստակ լուծումներ, որպեսզի կանխվի հասարակության կողմից անիմաստ չհիմնավորված վայրի կենդանիներին կիսազատ կամանազատ պայմաններում պահելը։ Առաջնային խնդիրը դրված արջերի փրկության խնդիրը, Տիրախում 80 արջեր են, որոնք որ նախնական հաշվարկի տվյալների արդյունքներով կան Հայաստանի Հանրապետությունում, պահվում են այս կամ այն զվարճանքի կենտրոններում, հանրային սպասարկման վայրերում, սեփական առանձնատներում, հա, եւ վստահ եմ, որ եւ հիմնադրամի եւ պետական ջանքերի եւ նաեւ միջազգային մեր գործընկերների շնորհիվ հնարավոր կլինի նաեւ ընդդայնել ծրագիրը այլ կենդանատեսակների համար, նման կացարաններ ստեղծելու համար։ Մեր նպատակն է մինչև տարեվերջ փրկել 30 արջերի, որոնցից 15-ը կտեղակայվեն այստեղ, 15-ը կտեղափոխվեն Երևանի կենդանաբանական այգի, եւ հետագա 3 տարիների համար մեր նպատակն է այդ թիվը հասցնել 80-ի։ Եվ որպեսզի պատկերացնեք, թե ինչպիսի ներուժ եւ ֆինանսական ներդրումներ է իրականացնում կազմակերպությունը, նշեմ, որ յուրաքանչյուր արջի փրկման և խնամքի համար տարեկան անհրաժեշտ է շուրջ 5000 եվրոյի համաժեք դրամ։ Այս ամենի հարցում համագործակցում ենք International Animal Rescue կազմակերպության հետ, որը մեծ ներդրում ունի հետագա քայլեր իրականացնելու համար, եւ իհարկե շատ մեծ ուրախությամբ համագործակցում ենք We'd very much like to be involved with the Հայաստանում ներգրավելու արջերի փրկելու գործում, քանի որ կարծում ենք դրականիք։ Պետք է նաև համագործակցենք կառավարության հետ, ինչպես նաև պետք է գումար հատկացվի այդ նպատակով կազմակերպության ստեղծման և գործարկման համար։ Մենք պետք է վստահ լինենք, որ լավ հարաբերությունների մեջ ենք կառավարության, ոստիկանության, ինչպես նաև տեղական փրկարարխմբի հետ, որը կարող է կատարել այդ աշխատանքը եւ հուսով լինել, որ կենդանիները կվերականգնվեն, որպեսզի կարողանան վերադառնալ նորմալ կյանքի։ Մենք Հայաստանում հանդիպել ենք շատ արջերի, որոնք բավականին վատ պայմաններում են պահվում։ Կրթության եւ ծրագրերի իրականացման մեծ կարիք կա, որի շնորհիվ մարդիկ չհասկանան, որ արջերը չպետք է պահվեն նման պայմաններում։ Կենդանիները ցուցաբերում էին անազատ կենդանուն բնորոշ որոշակի նշաններ, վանդակներում անընդհատ հետո առաջ շարժվելով։ Մենք տեսանք կենդանիների համար նախատեսված բավականին վատ որակի ջուր եւ վանդակների սահմանափակ մուտքեր։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք ավելի լավը դարձնել արջերի կյանքը, եթե նրանցից մեկն էլ աշխարհում կարողանա վերադառնալ նորմալ կյանքի, դա իսկապես շատ լավ կլինի։